Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ իբր Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության նպատակների մասին։ Այդ փաստաթղթի վկա էր ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Փաշինյանը, սակայն, ներկայացնում է նրան որպես երաշխավոր։ Ի՞նչ եք կարծում, Թրամփը կարո՞ղ է երաշխավոր լինել մեր և ադրբեջանցիների միջև խաղաղության գործընթացին։ Չնայած նրա, որ Թրամփը կարծես արդեն մոռացել է, որ երկրներն էին Հայաստանը մեկ Ալբանիա է կոչում, Փաշինյանի անունն էլ մոռանում է, ասում է մյուս տղան։ Լո՞ւրջ է արդյոք այս ամենը։ Դե մի լուրջ չգիտես ոնց է, եթե պատերազմը չլինի, լուրջ է էլի, եթե չլինի։ Ոնց նա կարող է մեզ համար այդքան մտածի, հոգատար լինի, որ ինքը այդքան հեռու է, նա մինչև գիտե ոտնատակ կլեն Հայաստանը։ Պարտականություն անում է։ Վկա էր, իմ հարց, իմ կարծիքով վկա էր։ Միգուցե վկա էլ չլիներ, հենց լիներ, չգիտեմ էլի։ Լյուբոյ մարդ էլ մեղք ունի։ Հասկանում ես։ Ոչ մեկն էլ 100%-անով չի։ Շփոթվում են եսի մի բան են անում, вообще։ Ես քաղաքական վերլուծաբան չեմ, կներեք, որ տենց եմ ասում, բայց բոլոր դեպքերում ես իմ աշխարհը էլի հիմա ոչ մեկին էլ չենք հավատում։ Տրամպը ծեր մարդ է։ Այսօր 80-ից մարդ է, նա ինչ ծրագիր պետք է առաջարկի։ Մի երկու տարից արդեն էն մարդը մահանալու է։ Ինչ պիտի ղեկավարի, չես հասկանում։ Քաղաքական մեծ ֆոկուսնիկ է ինքը, աճպարար է, աճպարար, հասկանում ես։ Ինքը ստենդ է պատերազմը հրահրում, մեկ էլ միջամտում իր հրահրած պատերազմը խաղաղության վերածում, անը մտնում խաղաղասեր եմ, դեմոկրատ եմ, էս եմ, էն եմ, հասկանում ես։ Մենք չպետք է տրվենք այդ քյանդրբազություններին քաղաքական։ Նմանս նմանին ա գտնում, ինչի Թրամփը գտավ ստե, Թրամփը գտնում ա Զելենսկուն, Թրամփը գտնում ա, չգիտեմ, Մոլդովայում, հասկանում ես։ Նմանը նմանին ա գտնում, սա վրտան է, որպեսզի իր ջրերում նրանք լողան, իր ջրերում լողան։ Առավել եւս որ այդ երկրներում խնդիրներ կան, պրոբլեմներ կան, հասկանում ես։ Առավել եւս որ հենց արևմտյան որոշ ուրեմն լկտի ու խոտոր կառույցների շնորհիվ են դրանք եկել իշխանության։ Հիմա պիտի նպաստեն դրանց իշխանության, չնպաստեն։ Այդ ցավը դրա մեջ է։